Արցախը եւ Մայր Հայաստանը կապող միջանցքը փակելու 26-րդ օրը Թուրքիայի դրոշը գլխին եւ մինչեւ ատամները զինված Ադրբեջանի ներքին զորքերի հատուկ ջոկատայինները ադրբեջանական հերոստալիքների գլխավոր հերոսն են։ Որովհետև Շուշիի մոտ լցված հորդան նկատելի ուժասպառ է, ոտքի վրա մնալն ու աղաղակել նորորի ավելի դժվար է դառնում, թեև աշխատում են հերթափոխով։ Փակ ճանապարհին նստարաններ են ավելացրել եւ նորեկները չգիտեն անգամ ինչի համար են եկել։ Մեզ ասել են գնացեք, մենք էլ եկել ենք, ասել են ցույց կա, եկել ենք։ Ադրբեջանական պետական հեռուստաալիքների ուղիղ եթերները 10 օրե չկան։ Դադարել են 24 ժամ խոսել ու պատմել 120 000 հայերին պատանդ պահելու մասին։ Անգամ այդ հեռուստաալիքների մի քանի ռոպեանոց ուղիղ եթերների ժամանակ, երբ փորձում են ցուցադրել առավելագույնը, նկատվում է, որ տեղում մնացել են միայն 3 տասնյակի չափ երիտասարդներ։ Այս երիտասարդներն այստեղ են մնալու, մինչև կատարվեն նրանց պահանջները։ Ադրբեջանի բնակչության վրա ազդելու